Այսօրվա մեր հաղորդումը սկսենք օրվա հրատապ թեմայից։ Վերջապես հայտնի դարձավ մինի-ֆուտբոլի Հայաստանի չեմպիոնը։ Ոսկե խաղում ուժեղագույնը որոշվեց Թալգրիկ պոլիտեխնիկ հանդիպման ժամանակ։ Ֆուտզալի առաջնությունը ավարտվեց։ Այսօր Դինամո մարզապալատում չեմպիոնի կոչումը ոսկե խաղում վիճարկեցին Թալգրիկն ու պոլիտեխնիկը։ Շատերի կարծիքով ֆավորիտ էր հանդիսանում Թալգրիկը, բայց ինչպես ցույց է տալիս վերջին ժամանակների վիճակագրությունը, շատ հազվադեպ է լինում եւ ֆավորիտը դառնում է չեմպիոն։ Թեև Թալգրիկը բացեց խաղի հաշիվը, սակայն պոլիտեխնիկը չընկճվեց եւ շարունակեց դավանել իր խաղը։ Թիմային ոգին այստեղ խաղաց վճռական դեր, որի գլխավոր դիրիժորն էր Կարեն Միքայելյանը։ Հենց դրա գրագետ խաղի շնորհիվ պոլիտեխնիկը կարողացավ 6 անգամ գրավել հակառակորդի դարպասը։ Թալգրիկը այս առաջնությունում առաջին կեսից հետո այդքան գնդակ բաց չէր թողել։ Եվ միայն մեկ անգամ էր 7 գնդակ ընդունել նույն պոլիտեխնիկից, սակայն պոլիտեխնիկի խաղահրապարակում շփված գոլերում իր բաժին մեղքն ունեին պաշտպաններն ու դարպասապահները։ Թալգրիկը փորձեց բեկել խաղը։ Հոգեբանական ծանր վիճակում թիմը ուժ գտավ մինչև ընդմիջում կրճատել հաշվի տարբերությունը 6-3։ Շատ կարևոր էր, թե ինչպես կզարգանան իրադարձությունները հանգստից հետո։ Եթե սկզբից հաջողության հասներ Թալգրիկը, ապա պայքարը ծայրաստիճան կսրվեր, սակայն գոլ խփեցին պոլիտեխնիկի ֆուտբոլիստները եւ ամբողջ երկրորդ կեսի ընթացքում հաշիվը անընդհատ տատանվում էր 3-4 գնդակի տարբերությամբ։ Այդպես էլ Թալգրիկի տղաներին չհաջողվեց հաշիվը կրճատել 2 գնդակի տարբերության, որը նոր լիցք կհաղորդեր թիմին։ Արժանին մատուցենք նորընտա չեմպիոնին։ Հիմնականում մեծահասակ փորձառու տղաներով համալրված այս թիմը կոլեկտիվ խաղի շնորհիվ հասավ նման բարձր արդյունքի, ինչի առիթով շնորհավորենք պոլիտեխնիկին։ Խաղից հետո ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Այրապետյանը պոլիտեխնիկին հանձնեց փոխանցիկ գավաթը։ Հետո պարգևատրվեց Հայաստանի Հանրապետության ֆուտզալի լավագույն ֆուտբոլիստ Կարեն Միքայելյանը եւ լավագույն ռմբարկու Ֆյունիքսի Գյուլան Առաջնությունը այս տարի անցավ բավականին լարված հետաքրքիր պայքարում։ Ես կուզենայի առանձնահատուկ տեղ տալ կազմակերպչական մոմենտին, որ շատ լավ էր կազմակերպված։ Այս տարի համատած թիմերն էլ էին ուժեղ, մրցակցություն կար, կան երիտասարդներ, լավ թիմեր, կային սիրողական թիմեր։ Ինչ մնում է մեր չեմպիոն դառնալուն, ասեմ, որ երևի տրամաբանական կհամարեի, որովհետև թիմը խաղում էր նվիրված։ Ճիշտ է, մենք չէինք պարապում որպես պրոֆեսիոնալներ, սիրողական էինք, կարող ենք խաղից խաղայինք, բայց նվիրված խաղում էինք մեր հաճույքի համար եւ ցանկալի եղավ եւ ուրախալի, որ մենք նաեւ դարձանք չեմպիոն։ Կուզենայի շնորհակալություն հայտնել, ով որ ինձ ձայն էր տվել որպես լավագույն խաղացողի։ Կային էլի լավագույն խաղացողներ, թե երիտասարդների մեջ, թե մեծահասակների մեջ։ Ընդհանուր առմամբ առաջնությունը ստացվեց։ Տարի պետք է ավելի տոն տալ այս խաղին, որովհետև կարող ենք ավելի մեծ հաջողություններ ունենալ։ Իսկ այժմ անդրադառնանք անցած